մենք հատուկ այս ուղևորությունը կատարում ենք Աշոտ Սևյանի հետ, Չարեք Թարցի Աշոտի հետ։ Իդեպ Աշոտ, մենք պատերազմի ժամանակ ինչքան զգուշավոր էի, չէ՞, ես գրեթե ոչինչ չնկարեցի, շատ քիչ բան ցույցադրեցի, մի քիչ փոշմանել եմ, գիտես։ Ես իմ այդ ձեր պայքարը, ձեր աշխարազորը ոնց էիք կազմում, թեկուզ դու լինելով ժամանակին պրոֆեսիոնալ զինվորական, այդ հենց ընենց ուղակի աշխարազոր չէր, լավ գիտեիք որտեղ, ինչը տարածքը գիտեիք։ Արմեն ջան, մենք նախարար չէինք պայքարում, որ մեզ PR-ին մարդիկ մեզ փորձեին ցուցադրեին, այլ մենք պայքարում ենք մեր ընտանիքի, մեր երեխաների, մեր օղի համար։ Ասենք նկարվում են այն մարդիկ, որոնք ունեն հետագայում ցույց տալ։ Մենք ոչինչ չունենք ցույց տալու, մենք պայքարում ենք մեր ընտանիքների, մեր երեխաների համար։ Իսկ որ դու մեր մասին չես էլ մեկնաբանը, մենք էլ շատ բան կարանք մեկտաբանենք քո մասին։ Ինչ պիտի մեկնաբանենք։ Որ մենք էլ կարանք մեկնաբանենք քո մասին, որտեղ եղել ենք մենք, եղել ես դու։ Հիմա սա Աղավնոյի եկեղեցի։ Դեմներս ռուսական բլոկոստնա, որտեղ ռուսիտի կողմից սահմանվելի է։ Պետք է զգուշ լինել նաև։ Համ հեռախոս համարն է փակվելու, համ ամեն ինչը։ Արդեն դրա համար մենք փոքր այսպես բանով ենք նկարում։ Добрый день. Пожалуйста. Տեսեցի մոշա։ Հա։ Դե հիմա մենք անցանք այդ հատվածը, բայց չուզեցի դեմքը նկարենք, դրա համար վերցրեցի, որտեղ զինվորական, ահա, պետք չի։ Ժամանակին այստեղ Տամոժնյա կոչեցյալն է։ Հայկական, հա։ Արցախի Տամոժնին է, Արցախ Հայաստան։ Արցախ Հայաստան է։ Հիմա տեսեք ռուսական բազաներն են, որ դուք տեսնում եք, մեկ-մեկ ես դնում եմ Facebook-յան էջում, ուրեմն բոմբ է հիշում։ Դե միշտ հիշեցնում եմ։ Բայց հետաքրքիր է, Աշո, տես անգամ ռուսական տեսք ուներ։ Հա, ես մեկը սլավոնական տեսք ուներ։ Ես մոռացա ասեմ, այս ռուս սահմանապահը որ կանգնած է, ճանապարից աջ թուրքերն են, ձախ թուրքերն են դեկվում գնում, գնում են դուրս գալի Շահումյանի շրջանի Զուար գյուղի տարածքը։ Այդ հատվածը մենք անցնելու ենք ցույց տանք։ Չէ, արդեն անցնանք, մոռացան։ Իրանք ես նույն ճանապարհով։ Միրոպե Սահավնոն էս փոքրիշ օտա։ Տեսեք ինչ գերեզմանը։ Շատ հիասքանչ, իրոք շատ հիասքանչ դու։ Գյուղա։ Իստեղ Էնյանից առաջի տունը Նարինը ես մտել եմ, տեսել եմ իմ տան նման կամինով, ոլողավազորներով, սիրուն այգիով, մարդը իրոք երևում է, որ իրոք ուզեցել ապրի, ստեղծել է ամեն արմարանքները։ Աջ եթե նորից կտենաք, հենա թուրքական դիրքերը։ Հե թուրքական դիրքերի ձենքով հետա իրանք հենց տարի անառիկ պահեցինք, որ այս օրը ընկանք, երբևիցե այն ամենավատ երազում չէինք տեսնի։ Հիմա մենք արդեն այդ վերձորի միջանցքում ենք գտնվում, դա պետք է նշել, որովհետև մարդիկ նաև չգիտեն։ Ահա Լաչինի միջանցքում, 2 կիլոմետրանոց, 2.5
իհարկե հերադիտակել, բայց որ կանգնենք ավելորդ ուշադրություն կգրավենք, դրա համար դուք մոտավորապես կտեսնեք, արդեն այդ դուխը որ տեսնում եք և լերները որ դիմացի կա, իրանք են։ Ես թուրքականն է, թե կտացում էի, որ ծից տանք նաև, որ ես ճանապարով նրանք էլ են օգտվում։ Այս այդ ճանապարին ապայմանքը։ Միայն զինվորական մեքենան էր, չէ՞։ Գրաշտանցքի է։ Հա։ Ասենք գրաշտանցքին են, ինձ թվում է երևի բարձրաստիճան սպաներ են։ Հա։ Իրանց մեքենաներով էթում գալիս են, առանց սապրավաշտայի։ Մենակ ռազմական մեքենաներ ուղեկցում։ Ժամանակ առ ժամանակ իրանց թուրքական ջիպերով, Թուրքիայի համարներով։ Հա, ոչ թե ադրբեջանական, այլ թուրքական։ Ստամբուլի մեքենաներով ասնամոյ, Ստամբուլի համարանիչներով իրանք հետում գալիս են, առանց սապրավաշտայի ինչ ենք ասում։ Ուղեկցող։ Ես էլ չեմ կարող չնշել, որ հիասքանչ բնությունն է։ Կենդանական աշխարհն էլ ժամանակին լավ հարուստ էր, և վերևում նշեցի, որ գիշատիչ թռչունների նաև նույնիսկ սպիտակագլուխ անգղեր կան։ Ուղղակի ցույց տամ։ Դե ինչ, մյուս անգամ արդեն հասնում ենք դեպի Շուշիի մասը, չէ՞, կմիացնենք մեկ էլ գաղտնի, տեսնենք կկարողանանք նկարել, թե որ Աշոտը ասում է արխային նկարի, բայց ես չեմ ուզում իմ կամերայից զրկվեմ։ Չէ, ես լցեմ, կարենք կնկարես։